Եվ այսպես ուշադրություն շատ հրատապ տեղեկատվություն Թուրքիայից։ Թուրքիայում ադրբեջանցների եւ թուրքերի միջև տեղի է ունեցել հերթական բախումը։ Ստամբուլում եւ Անկարայում ակտիվորեն թուրքերը եւ ադրբեջանցները միմյանց նկատմամբ տարատեսակ ատելություն են տարածում։ Խոսք է գնում այն մասին, որ դա կենցաղային բնույթ է կրում, այսինքն որևէ ազգամիջյան խնդիր չկա, բայց դա սուտ է։ Թուրքիայի ժողովուրդը այսօր գտնվում է ծանր տնտեսական վիճակի մեջ և որի մեղավորը միայն Ադրբեջանը, որովհետև Թուրքիան միլիարդավոր դոլարների ծախս արեց և բանակ կառուցեց, ու այդ բանակը Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանին էր աջակցում, որ այսօր Ադրբեջանը ոչինչ չանի Թուրքիայի համար։ Ինչու եղբայրական Ադրբեջանը Թուրքիայի ժողովրդին անվճար գազ ու նավթ չի տրամադրում։ Այս կարծիքին են Թուրքիայի քաղաքացիները եւ հետեւաբար ադրբեջանցիները պնդում են, որ իրենք էլ թուրքերի պատճառով են խնդիրների առջև կանգնում, իրենք էլ թուրքերի առջև դարձել են գործիք եւ Թուրքիան Ադրբեջանի պարբերաբար օգտագործում է իր աշխարհաքաղաքական կեղտոտ խաղերի մեջ ներգրավելով ընդդեմ Ռուսաստանի կամ ընդդեմ Եվրոպայի, երբ ինքը չի ուզում իր բաց դեմքով ներկայանալ, դա անում է Ադրբեջանը։ Ամերիկան ճանաչեց ցեղասպանությունը, Թուրքիայի որևէ պաշտոնյա չխոսեց, բայց Ադրբեջանը հիստերիայի մեջ էր։ Սա նշանակում է, որ Ամերիկայի հետ Թուրքիան չէր ցանկանում ուղիղ կերպով արճակատվեր, դրա համար էլ ադրբեջանական իշխանություններին խնդրել էր իրեն պաշտպանել, ու չի բացառվում այն, որ եթե այսպես ամեն ինչ շահունակվի ու միշտ բախումներ լինեն Թուրքիայում կամ Ադրբեջանում թուրքերի ու ադրբեջանցների միջև, հնարավոր է թուրքերը ոտքի կանգնեն կամ Էրդողանին վտարեն կամ ադրբեջանցներին։ Ընտրություն են դնելու Թուրքիայի իշխանությունների առջև, ասելու են, կամ Ադրբեջանը մեզ տալիս է անվճար գազ ու նավթ, որովհետև անգամ հացի փող չունեն այսօր սրանք, կամ էլ Թուրքիայի իշխանությունները հեռանում են Ադրբեջանի ժողովրդի հետ միասին։ Ամբողջ Թուրքիան այսօր Ադրբեջան սարքեց, ադրբեջանական բանակ սարքեց, ու այսօր Ադրբեջանի իշխանությունները իրենց տրել են արքաների տեղ, բայց ոչ թե Ադրբեջանի արքաների, այլ ամբողջ աշխարհի արքաների տեղն են իրենց դրել, ինչը որ բնականաբար դուրս չի գալիս նաև Ադրբեջանի գործընկերներին, ելուր մնաց, որ հանդուրժեն ուղղակի կողքից նայող պետությունները։ Երեկ գիշեր Անկարայում տեղի ունեցած բախումի արդյունքում ուրեմն հիվանդանոց են տեղափոխվել մի քանի տասնյակ ադրբեջանցիներ ու թուրքեր, պատճառը եղել է քաղաքական խոսակցությունները, որը ադրբեջանցիներին դուր չի եկել, միջամտել են ու ստացել են իրենց պատիժը։ Թուրքիան և Ադրբեջան իրենք իրենց սխալների ու հանցագործությունների համար այսպես էլ պատասխան են տալու, մեկը մյուսին սպանելով իրենք վերանալու են, որովհետև իրենք այդ Ղարաբաղի հաղթանակը չկարողացան կիսել, ամեն մեկ իր ճանկերը գցեց այդ հաղթանակի վրա, իրենով էր ուզում անել այդ հաղթանակը, ինչը չստացվեց իհարկե, ստացվեց հետևյալը, որ Ադրբեջանը պատերազմեց 7 շրջանների համար, իսկ Ռուսաստանը արդյունքում տիրացավ մնացած տարածքներին։ Հայաստանը 30 տարի իր ձեռքով պահած, սարքած Ղարաբաղը հանձնեց ադրբեջանցերին ու ռուսներին։ Դրա համար այսօր շատ պարզ Հայաստանի հասցեին արտահայտվում են այնպիսի քաղաքական գործիչներ, որոնք համաշխարհային բռնապետի կոչում են ստացել, Հայաստանի նման խեղճացած պայմաններում են տեսնում բոլորը, և իհարկե իրենց վաղեմի երազանքն ու ցանկությունն էր Ղարաբաղը գրաված փոքրիկ Հայաստան տեսնել նվաստ վիճակում, բայց ամեն ինչ դեռ արջևում է, մենք կտեսնենք Թուրքիայի և Ադրբեջանի անկումը հենց այս հաղթանակի հետևանքով։ Նրանք ազգամիջյան պատերազմ են սկսելու և դա շատ շուտով։ Եվ այսպես ուշադրություն Ռուսաստանի Դաշնության հրահանգով Հայաստանը ևս ռուսական գազի դիմաց վճարումները կանի ռուբլիով, չնայած նրան, որ Ռուսաստանի իշխանությունները հայտարարել էին, որ ռուբլիով կվճարեն միայն ոչ բարեկամ երկրները, և այս դեպքում Հայաստանը Ռուսաստանի համար դարձավ ոչ բարեկամ երկիր, և այս իհարկե մեծ հնարավորություն է Ռուսաստանի տնտեսությունը բարելավելու համար, որովհետև ամբողջ Եվրոպային ստիպում են գազի և նավթի դիմաց վճարել ռուբլիով, որի հետևանքով ռուբլու շրջանառությունը շատ մեծանում է, և իհարկե
Ռուբլին ավելի է սկսում արժեքավորվել։ Երբ Ռուսաստանի նկատմամբ սկսեցին սահմանափակումներ դնել, այդ ժամանակ ռուբլին մեծ անկում ապրեց, իսկ հիմա վերելքների մեջ է։ Ռուսաստանի իշխանությունները շատ լավ մտածեցին իրենց երկրի ժողովրդի ֆինանսական կյանքը բարելավելու համար, և իրենց չի հետաքրքրում եվրոպացների կամ հայաստանցիների վիճակը, երբ նրանք ռուբլով են վճարելու, չնայած իշխանությունները մեր պնդում են, որ ռուբլով ավելի ձեռնտու է գազ գնելը, քան օրինակ դրամով կամ դոլարով։ Վերջին շրջանում Ռուսաստանի նկատմամբ իրականացված հատուկ միջոցառումների հետևանքով սահմանափակումները ավելի շատացան, և Ռուսաստանում բնակվող ազգությամբ հայերը, որոնք Ռուսաստանի քաղաքացիներ են, իրենք ևս ընկնում են այդ սահմանափակումների տակ, ունենալով Ռուսաստանի դաշնության քաղաքացիություն, իրենց մուտքը եվրոպական երկրներ գրեթե արգելափակված է, և առհասարակ միայն կարող են այցելել Ռուսաստանին բարեկամ երկրներ, իսկ այդ երկրները այս պահին շատ քիչ են։ Ռուսաստանի դաշնության քաղաքացիները, ազգությամբ ռուսները, Հայաստանի Հանրապետությունում հայկական անձնագիր են փորձում ստանալ, որպեսզի իրենց նկատմամբ այդ սահմանափակումները փոքրինչ թույլացվի, իհարկե Հայաստանի քաղաքացիությունը շատ մեծ հնարավորություն չի տալիս այս մեծ աշխարհում, բայց իհարկե Ռուսաստանի ժողովրդի նկատմամբ այնպիսի սահմանափակումներ են դրել, որ հայկական քաղաքացիությունը այսօր ռուսների համար փրկություն է։ Շարունակում են ռուսները գալ Հայաստանի Հանրապետություն, և արդեն որոշ աղբյուրների Հայաստանում գտնվում է 80-ից 100,000 ռուս, որոնք Հայաստանի ամբողջ տարածքով մեկ բնակություն են հաստատել, կախված ֆինանսական վիճակից ու ըստ ցանկությունների։ Բնականաբար Երևանում ավելի թանկ արժե ապրելը, քան Երևանից դուրս մարզերում, և մեծամասնապ նաև ընտրում են այս դեպքում մարզերը, որ ավելի երկարաժամկետ կարողանան մնալ Հայաստանի Հանրապետությունում։ Մի քանի տասնյակ հազարավոր բանկային հաշիվներ են բացվել Հայաստանում Ռուսաստանի քաղաքացիների կողմից, որպեսզի կարողանան իրենց աշխատավարձերը ստանալ Հայաստանի բանկերի միջոցով։ Ռուսաստանի դաշնության բանկերի նկատմամբ և ամբողջ բանկային համակարգի նկատմամբ դրված սահմանափակումները անգամ ռուս աշխատողների համար իրենց աշխատավարձերը ստանալու պրոբլեմեր առաջացրել, և առհասարակ ամբողջ այս իրադարձությունները դեռևս երկար են տևելու, ռուս, եվրոպական ու ամերիկյան բախումները դեռևս շարունակվելու են, մինչև որ կողմերից մեկը չթուլանա և չհանձնվի։ Ռուսաստանը ըստ էության ինքը չի հանձնվելու, չնայած երեք հայտարարվեց ռուսական հսկայական ռազմանավի խորտակման մասին, որի անունը Մոսկվա էր, ռուսները պնդում են, որ նավը խորտակվել է փոթորիկի պատճառով, իսկ ուկրաինական կողմը պնդում է, որ նավը ռմբակոծվել է։